As counsel for Samuel Karapetyan, I wanted to respond to Որպես Սամվել Կարապետյանի շահերի պաշտպան, ցանկանում եմ անդրադառնալ Հայաստանում նախընտրական իրավիճակի վերաբերյալ ԵԽԽՎ վերջին եզրակացություններին։ Firstly, I believe it is completely shameful that Նախևառաջ ուղղակի ամոթալի եմ համարում, որ ԵԽԽՎ անդամները, ովքեր ներկայանում են որպես անկախ ու ժողովրդավարության ջատագովներ, մեկնելով Հայաստան հրապարակում են ծայրահեղ աղավաղված փաստեր։ Ընդամենը մեկ շաբաթ առաջ եմ վերադարձել Հայաստանից, եւ ԵԽԽՎ գնահատականի միակողմանի բնույթը լուրջ մտահոգություններ է առաջացնում կառույցի հեղինակության վերաբերյալ, կապված սպասվող ընտրությունների եւ իրավունքի գերակայության հետ։ Rule of law. And let me be specifically clear about Թույլ տվեք հստակ անդրադառնալ նաև հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն վերաբերող նրանց մեղադրանքներին։ Զեկույցի հեղինակներն անտեսում են Փաշինյանի կառավարության ամիսներ տևող արշավը, որի նպատակն է կործանել եկեղեցին, հեռացնել եկեղեցու առաջնորդին եւ իրականացնել եկեղեցականների ապօրինի կալանավորումներ։ Նրանք լռում են պետական ռեսուրսների ապօրինի օգտագործման մասին, որն արվում է ոչ միայն Փաշինյանի, այլև նրա ադրբեջանցի հովանավորների քաղաքական նպատակների համար։ Azeri backers. And in fact, they attack the church. Իրականում նրանք հարձակվում են եկեղեցու վրա հենց այն բանի համար, որ վերջինս պաշտպանվում է։ Փաշինյանը փորձում է եկեղեցուն ներքաշել իր կուսակցական հարթակ, հասցնելով իրավիճակը նրան, որ իր օգտին քվեարկողներն այժմ ստիպված են հավատալ, թե քվեարկում են եկեղեցու դեմ։ Զեկույցի հեղինակները չեն հիշատակում, որ Փաշինյանը պառակտիչ գործունեություն է ծավալել հավատացյալներին եկեղեցուց անջատելու եւ իր քարոզարշավի շրջանակներում եկեղեցին բառացիորեն կործանելու համար։ To literally destroy the church as part of his election campaign. All the church has done. Այնինչ արել է եկեղեցին, իր բացառիկ կարգավիճակից բխող պարտականությունների կատարումը եւ հայաստանյան հասարակության մեջ իր դերի մասին անհերքելի փաստերի արձանագրումն է։ Սա միջամտություն չէ։ This is not an intervention. Ավելին, սա ընդամենը չափազանց զուսպ պաշտպանություն է Փաշինյանի եւ նրա խմբավորման ապօրինի, իսկ ոմանց բնորոշմամբ հանցավոր գործողությունների դեմ, որոնք ուղղված են պետական ռեսուրսների չարաշահմանը ցանկացած տեսակի ընդդիմության դեմ։ Արևմուտքի անսահմանափակ աջակցությունը, նրանց քարոզչությունը եւ միջամտությունը Հայաստանի ընտրություններին տեսանելի են բոլորի համար։ Որպես մարդ, ով վերջին 45 տարիների ընթացքում պայքարել է իրավունքի գերակայության համար, ես սարսափած եմ արևմտյան այն առաջնորդների վարքագծից, ովքեր ընտրություններից ընդամենը մեկ ամիս առաջ մասնակցեցին Փաշինյանի նախընտրական միջոցառմանը։ Նրանք անտեսեցին իրավունքի գերակայության զանգվածային խախտումների վերաբերյալ ակնհայտ ապացույցները, ինչը լուրջ կասկածի տակ է դնում արևմտյան այն կառավարությունների գործունեությունը, որոնք տարիներ շարունակ փորձել են խթանել ժողովրդավարական աճը նախկին խորհրդային ազդեցության գոտուց դուրս եկող երկրներում։ Մենք դատապարտում ենք ցանկացած տեսակի միջամտություն ընտրություններին, լինի դա ռուսական, ադրբեջանական, թե ամերիկյան։ Ես վստահ եմ, այս ընտրությունների ելքը պետք է որոշի հայ ժողովուրդը, իսկ հայ ժողովրդի ինքնության հիմքում նրա եկեղեցին է։ Շնորհակալություն։